Bemume Stories Edge. Բարի երեկ, Women's Club. Ողջունում եմ ձեզ 2019 թվականի առաջին թողարկմանը, բայց ունենք մի փոքր խնդիր. Որը մեր Զիրոյանը էս ամսի 5-ով քան սալաթա գերել, ունավորվել է։ Արա դե ասա մի քիչ զսպեք ձեզ էլի, ինչքան եք ուտում։ Տղեն պտի մի քիչ իրան հետևի էլի։ Մի հատ ծափարենք Զիրոյանի, որ շուտ լավանա։ Ես ասում եմ, որ այսօր ինձ հետ Stories Edge-ը ահավոր ծիծաղացնի, ուրախացնի ձեզ, իմ վաղեմի ընկեր, Գրիգը, խնդրում ծափարեք բարձր իմ լավագույն ընկերոջը։ Բարի երեկ, Women's Club, բարի գալուստ 2019 թվականի առաջին Women's Club։ Եվ այսպես 2019 թվականի առաջին Story-ն պատկերացնենք, գողը մտել է ինչ-որ մեկի բնակարան ամանորի գիշերը։ Այս ոսկիները, այս փողերը, սո էլ բան չկա, գնացինք։ Բռնացրեցիք ես, գող, բռնեցի։ Լավ էլի։ Արի, բռնեցի։ Ախ, ինձ ուշեք ես։ Վերենք ես, վերենք ես։ Լավ էլի, թողեք գնամ էլի։ Չէ, ոչ մի բաս թողել։ Խնդրում եմ, բաս թողեք գնամ։ Վերենք ես, ոչ մի բաս թողել, ուրեմն լսի։ Մինչև իմ սարթած տոլմեն չուտես, այս տնի դուրս չես։ Հաջորդ ստորին երկու ընկեր դրսում։ Ուրս ինչ ծուրտ արա, որս ինչ ծուրտ արա, այս ոնց եմ մարծում արա, որս դողը մտելա ոսկորներից չելնում Սիրենյան, ես քու ասել էի տակ անելու արա, այս տորս ինչ ծուրտ արա, ես ինչ… Արնգել, էլ մի շվծրա էլի։ Արա չէ նորմալ արա, վաբշե ծուրտ արա, Բոլորս էլ գիտենք, որ ամանորին լինում են զեղչեր։ Հաջորդ ստորին ամանորյա զեղչ տեխնիկայի խանութում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես լսել եմ, որ ձեր խանութում գործում են ակցիաներ։ Այո, այո, Քալփաթին Էլեկտրոնիկս 49 տարի շուկայում մենք ենք։ Ուրեմն, ակցիաներից մեկը գնելով հեռուստացույց երկրորդը ստանում են կամ վճար։ Այո, մեր ամենալավ ակցիան է դա, ամենալավ ակցիան։ Մի հեռուստացույց գնում ես, երկրորդը ստանում ես անվճար, բայց այն դեպքում, եթե մեր խանութից կատարել ես 1.5 միլիոն դրամի գնում։ Լավ, հասկացա, այս մեկը չստացվեց։ Հաջորդ ակցիան գնելով միկրոալիքա վարարա երկրորդը ստանում ենք 50% զեղչով։ Քալփաթին Էլեկտրոնիկս, ունենք այդ ակցիան, ունենք այդ ակցիան, բայց պետքա դուք ունենաք հավատարիմ հաճախորդի քարտ, ունե՞ք։ Չունենք։ Ա, չէ, չեք կարա մասնակցել։ Լավ, ուրեմն մյուս ակցիայի մասնակցեմ, գնելով ֆեն միքսերը ստանում ենք 30% զեղչով, ճիշտ է։ Ամենապապա ակցիան, որը որ ունենք մեր Քալփաթնոցում, ամենապապա ակցիան, ուղղակի դա մենակ կարաք մասնակցեք այն դեպքում, եթե արդեն մասնակցեք ցելեք այն 1.5 միլիոն դրամի այն ակցիան, որ կար այդ էլի։ Լավ, լավ, ուրեմն լսի ինչ եմ ասում։ Ես ունեմ 40000 դրամ։ Ինչ կարամ առնեմ այդ 40000-ով, որ մի բան տակ նվեր։ Հասկացա, հասկացա, ագա, հասկացա։ Ուրեմն նայ ինչ ունենք, նայ ինչ ունենք։ Ուրեմն կարաս 40000 դրամով գնես այս տոստերը։ Մենք նվեր ենք տալիս զեղչի քարտ 1% զեղչով։ Լավ, էսքես 40000։ Էսքես քարտ։ Ահա, ի։ Բա տոստերը։ Հա, չէ, տոստերը տալիս ենք մենք այն ժամանակ, երբ որ արդեն մասնակցել եք այն 1.5 միլիոն դրամանոց ակցիային, ունեք հավատարիմ հաճախորդի քարտ պլյուս բոնուս քարտ, որը 50% կուտակային կա իր մեջ։ Հիմա ես այս քարտով ինչ կարամ անեմ։ Դե մի քիչ բերանս է չի գնում, ասեմ ինչ կարաս անես, բայց երևի թե ոչ մի բան, ասես։ Ոչ մի բան։ Դե քարտը վերցրու փողը հետ դուր, շուտ արա։ Հավատարիմ հաճախորդի քարտ ունեք, ո՞նց կարամ գումար հետ։ Մենակ հավատարիմ հաճախորդ։ Լավ, ուրեմն Անգեր ջան, լսի ինչ եմ ասում։ Գործդ երբ ես վերջացնում։ Հեսա 2 րոպեից։ 2 րոպեից։ Ուրեմն 2 րոպեից ընկերս քեզ է սպասում խանութի դռան դեմը, որ գլուխը ջարդի։ Կներեք, կներեք, մի վարկյան, ձեր ընկերը հավատարիմ հաճախորդի քարտ ունի։ Չէ, չունի։ Հա, դե չի կարա գլուխը ջարդի, մաքսիմ կարա թքի վրես, այդ ասում եմ։ Հաջորդ ստորին տանը։ Յա,
Այդ ծխում ես, հա? Դեց բան մի արա, եզո։ Արա մյա տարախըմ եմ։ Է, բաս ազեց կես, դեց բան մի արա, եզո։ Է, գնա մյա ստավկա դնեմ, լավ։ Բաք ես ազում, ա, դեց բան մի արա, եզո։ Դեց բան մի արա, ես մի արա, են մի արա, բա ինչ անեմ։ Վարը վարարա, հապոս վարա, եզո։ Եվ մեր վերջին ստորին ամանորից 15 րոպե առաջ ավտո վթար։ Ես ինչ արի արա։ Ախպերս կներես ցավը տանեմ միամիտ, ուզում էի աչանեի ձախեղավ ցավը տանեմ, կներես ախպերս։ Արա եկա տղա ես աշտու ձախը չես տարբերում։ Ես խառնել նոր տարվա մեջ կներես ցավը տանեմ, կներես։ Արա ինչ կներես, արա։ Ես 15 րոպե մնացել եմ նոր տարուն։ Ես այս ժամերին տունը նստած արդեն տելևիզորի դեմ արա պերեդաչաներն էի փոխում։ Արա ախպեր, կներես ցավը տանեմ, կներես ախպերս։ Ինչը կներես։ Ես արդեն 15 պակաս նստած նայեմ էի ոնց է կաթողիկոս իրա խոսքը ասում, հետո նախագահն ասում, հիմա արդեն վարչապետը, հասկանում ես վարչապետը, դու ինձ զրկել ես այդ ամենը։ Կներես ախպերս, կներես ցավը տանեմ։ Ինչը կներես։ Մի բան ասա, արա ի՞նչ անեմ ես, մի բան ասա։ Ժամը քանիսն է։ Արդեն 10-ը պակաս։ Ախպերս ինչ ասեմ, դե մաքսիմ կարամ ասեմ, այս տարի համաս փյուրայության համար լավ տարի պիտի ելնա։ Կրկին անգամ ձեզ մաքսում ենք հրաշալի տարի, խաղաղ տարի, առողջ տարի ու հարուստ տարի։ Բերում ենք գրիգը, պոնչը եւ գեղեցկուհիները։ Շատ գեղեցկուհիներ։ Շնորհակալություն Պոնչին, Գրիգին եւ իհարկե մեր աղջիկներին ձեր բարձր ծափարությունները, շնորհակալություն։ Մեր հաղորդումը շարունակվում է եւ ինձ շատ է հետաքրքրում, Լուիզա, դու ամանորյա այս օրերին շատ կենացներ ես լսել։ Իհարկե, բազմաթիվ կենացներ եւ լիքը բարեմաղթանքներ։ Ես էլ, Լուիզա ջան, ես էլ։ Բոլորը միմյանց մաղթում են շատ փող, հաջողություն, սեր, երազանքների իրականացում, բայց եկել է ժամանակը լսելու իրականությունը։ Եկել է ստենդափի ժամանակը։